ան առաջ իրավիճակ ամեն մի հարցնում եք պատասխան։ Երկար ժամանակ չէի խոսում, քանի որ եթե ամեն ինչ ասված է, այլևս խոսելու ոչինչ չկա, բայց մի որոշ մարդկանց հարցերի պատճառով նորից մի փոքր լրացումներ այդ ամենի մասին, ինչը սպասում է մեր երկրին։ Ճիշտ է, սա շաբաթ առաջ էր տեղի ունեցել ԼՏՊ Եվրոմ, ԼՏՊ-ի տանը Ռումբ չի հայտնաբերվել կողանալ տականքին։ Ինչ է սա նշանակում։ Ես միշտ նշել եմ, որ այս տականքը առաջի հերթին ամենամեծ տականքը ինքը պետք է փախուստի դիմի ընտանյոք հանդերձ։ Եվ միշտ ամերիկա հայերին և ծանոտ ամերիկա հայերին միշտ դիմել եմ, թե դրա լակոտը այս տականքը ջհուտ Ամերիկայում որտեղ է ապրում, քանի որ ոչ մեկը տեղ չէի կարող գտնել, թե նա որտեղ է ապրում և որտեղից է կառավարում Վանոյի հետ միասին ամերիկյան Հայաստանը։ Ինչ կատարեցին նրանք, այդ մասին ամեն ինչ ասված է, որ և հին ԽՍՀՄ-ի և Ամերիկայի և Եվրոպայի բոլոր երկրների հայերին փորձեցին վերցնել իրենց ձեռքը և ստրկացնել այնպես, ինչպես Հայաստանի, որպեսի հետագայում հեշտ լինի թուրքերին հանցնել ամբողջ Հայաստանը։ Բայց նրանք իրենց հաշիվներում նույնպես սխալվեցին, քանի որ միշտ նշել եմ և նշում եմ, անգլոսաքսերը միշտ կառուցում են իրենց պլանները 1000 տարով, 500 տարով, 100 տարով, 10 տարով, 20 տարով, 1 տարով, նույնիսկ ամիսներով, և նրանց պլանի մասին մեզ հայտնի էր, որ անգլոսաքսերը Հայաստանին միայն ոչնչացրել են և տարածություններից վռնդել այն ժամանակ, երբ որ նոր սկսվում էր գիտատեխնիկական առաջընթացը բոլոր բնագավառներում։ Եվ ինչպես մենք տեսանք Սովետական Միությունում, հայերը ամենից շատ ըստ մարդականակի տոկոսով ամենից շատ ներդրումներն են ունեցել գիտության տեխնիկայի զարգացման ասպարեզում։ Եվ այժմ այս ռումբի մասին, ինչի հայտարարվեց նման հայտարարություն, որ իբր ռումբ կարող է լինել, որը չի եղել։ Այսինքն Հայաստանի իրավիճակը այսօրը այն իրավիճակում է, որ իր տերերը արդեն նրան հրահանգել են, որպեսի փախուստի դիմի։ Եվ դրա համար պետք էր, որպեսի նման բան կատարվի, իբր ռումբ են դրել նրա տանը, որպեսի այս տականքը իբր Հայաստանից հեռացել է իր կյանքին վտանգ սպառնալու պատճառով, այլ ոչ թե փախուստի է դիմել իր հրահանգները լրիվ կատարելու համար։ Դրա համար ամեն մի հարց, երբ որ ձեզ ներկայացում է, գտնեք իրական պատճառը, ինչ են հայտարարել, որ տականքի տանը ռումբ է տեղադրվել կամ չի հայտնաբերվել։ Այս ամենը, ամեն մի հարց ինչպես նաև, պետք է հասկանալի լինի ձեզ, որ սա արվում է հատուկ այնպես, որ ոչ թե տականքը փախուստի է դիմել, այլ տականքը ռումբի պատճառով հեռացել է մինչև պարզվի,
պարզվելն էլ նա կլինի, որ Հայաստանը վերացնեն։ Երկրորդը, ինչպես նշեցի, եւ մեկ ազնվորություն, խելացի ազնվորություն նույնպես այդ մասին նշեց, ոչ թե տականքին պետք է գնդակահարել, այլ տականքին պետք է կողանալ եւ մանրամասները ծայր իմանալ, թե ում ինչպես է ծառայել, ինչ է ծառայել եւ ինչպես է արել։ Ինչի համար եմ սա ասում, մեկից մեկ ինձ ամեն ինչ պարզ է, որպեսի ազգին պարզ լինի եւ որից հետո այլ տականքներ, այլ հեքիաթներ ձեր վզինչը հյուսեն, դրա համար ինչպես ասալան կատարեց, այդպես չպետք է կատարվի թուրք ենիչերների այդ պարագլուխների հետ, այլ այս տականքին Ռոբերտ Քոչարյան կոչված Սերժ Նարիմանովին եւ Նիկոլին պետք է գողանալ եւ նրանց ստիպել ծայրից ծայր ասել ճշմարտությունը։ Նրանք բոլորն էլ վախկոտ տականք ազնվորություններ են, իրենք իրենց շողքից են վախենում։ Ոտքը տրորելու դեպքում ծայրից ծայր ամեն ինչ էլ կասեն, եւ միևնույն ժամանակ ինչ եմ ներկայացնում նաեւ սա, ոչ ոք հայերից չի նշում, թե Ամերիկայի Միացյալ Նահանգներում 30 տարիների ընթացքում սրա լակոտը որտեղ է բնակվել, ինչով է սպահվել, նույնը Վանոն։ Դրա համար եւ որ Վանոյի իբր փախոստ էին ներկայացնում, փախել է կամ սրա լակոտը Ամերիկայում ինչ-որ փոքր չափերի բիզնեսներով է զբաղվում, սա հենց այն բիզնեսն է, որ անլեգալ հայերին տանում եւ նրանց մոտ աշխատեցնում են, միևնույն ժամանակ, ինչպես Հայաստանում են ոչնչացել մարդը մարդու միջից, նույնը կատարեցին նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում սրա լակոտի եւ Վանոյի միջոցով, եւ այն ամենաթանկ տները, որը Լոս Անջելեսում կամ այլ վայրերում գտնվել է, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր Ռուսաստանին, Թուրքիային եւ սրանց դեմ է եւ հայտարարում է, դրանք ոչ թե ինչ-որ սերժական կամ ռոբական այդ երկրորդ կարգի տականքների տներն են, այլ հենց սրանց տներն են։ Ինչպես գիտենք նաեւ, Պուտինը մի շարք հայերի անուններով ունի բիզնեսներ, որը դա հենց Պուտինի բիզնեսն է։ Այդ փոքրիկ մանիպուլյացիաները վաղուց պետք է հասկանայիք, եւ հիմնականում Ամերիկա հայերը պետք է սրա լակոտին եւ Վանային շատ շուտ գտնեին եւ վնասազերծեին։ Դա կլիներ Հայաստանի փրկությունը, սրանք կտրելով իր մեկ ջուրից։ Այժմ հաջորդ հարցը Նիկոլ Պուտլեր եւ Էրդողան։ Ինչպես նշվում է, եւ այստեղ Սամվել Բաբայանը Նիկոլի փառքն է կատարում, որ Նիկոլը մեղ չունի, սրանք են բոլորը մեղավոր, Սերժը հիմնականում, Ռոբերտ եւ Նիկոլի փայապաշինը այստեղ փոքր է, Նիկոլի փայապաշինը նույն չափով է, ինչպես բոլոր երեքին է։ Ճիշտ է, նախորդ ֆիլմերում նշել են, որ եթե Լևոնը 100%, նրանք 70%, Նիկոլը 50% մեղքում է, բայց Նիկոլը լավ հասկանում էր, որ ինքը ոչ մի հեղափոխություն էլ չի կատարել այդ մանիպուլյացիան, որպեսի ինչ-որ թանկ շորեր հագնի և ավելի համեղ ուտեսներ, դրա պատճառով գնաց իր ընտանիքին կործանման տանելու ծրագրով։ Դա պարզից էլ պարզ էր, որ Վանոյի աշակերտ Նիկոլը չի կարող նորմալ մարդ լինել, և նա պետք է այդ ամենը կատարի Հայաստանի վերացումը, և նրա մոտ այդ
նրա աշխատակազմը, ոչ թե Նիկոլն է ղեկավարում իր աշխատակազմին, այդ Արարատ Միրզոյան և այլն, այդ բոլորին ղեկավարում է Քորշունը իր Լյուդմիլա կնոջ հետ միասին, քանի որ դա նաև Մոսադի ծրագիրն է, որը կատարում է Լյուդմիլան, և այստեղ նույնպես, քանի որ նաև Աշոտիկին տարբեր տեղերում միայնակ հնարավոր է եղել տեսնել, այսինքն Հայաստանում գտնվողները ոչինչ չեն կատարել, որպեսի վնասազերծեն գտնեն և կատարեն նա, որպեսի սրանց մոտ առաջանա վախի զգացում, և ինչպես Լևոնն է նշում, հայերը սիրում են դավաճաններին, և այսքան դավաճանությունից հետո, եթե դրանք բոլորը կարողանում են ազատ շնչել ապրել Հայաստանում, ապա Հայաստանի մասին, Հայաստանի բնակչության մասին արդեն խոսելը անտեղ է, և այստեղ այս երկուսի կապը, հիմնական հարցը սա է, որ շեշտում եմ, ինչն է սրանց կապի պատճառը, սրանցից ամեն մեկը խաղում է իր խաղը, և այստեղ նրանց տակ պարկած Նիկոլը փորձում է իբր ցույց տալ հայերին, որ ինքն էլ իր խաղն է խաղում. Այստեղ Նիկոլը ոչ մի խաղ չի խաղում, այստեղ իբր Պուտինին անգլոսաքսերը պատժելու պատճառով թույլ չեն տալիս, որպեսի Հայաստանը դառնա տարանցիկ երկիր, բայց անգլոսաքսերի ծրագրում և նոր փոփոխությունների պատճառով ոչ թե Հայաստանը պետք է մնա, այլև Հայաստանը պետք է մեր տարածաշրջանում որպես խայց ամերիկացիների համար, որպեսի նրանք պետ լինի Իրանի, պետք լինի նույնիսկ Վրաստան, նույնիսկ Ադրբեջան կոչված և այլնի վրա հարցակվեն, եթե Հայաստանի նկատմամբ ինչ-որ ոտնձգություններ կատարվեն. Այսինքն ինչպես Իսրայելը նրանք ստեղծեցին Պաղեստինի հողերում, քանի որ դա Պաղեստինի հողերն է, եթե ճղուտներին ի նկատի ունենք, ճղուտները բերվել են անգլիացիների կողմից Եգիպտոսից, Նեղոսի այդ Կահիրեից մոտավորապես 80-120 կիլոմետր հեռավորության վրա հրեաները ապրել են այդտեղ, ոչ գյուղատնտեսության, ոչնչով չեն զբաղվել, միայն կանաց վաճառքով և դրանով տղամարդիկ գալով նրանց կանաց օգտագործելով տվել են ինչ-որ գումարներ կամ ուտելիք, որպեսզի այդ ազգը ցեղը մնա, որից հետո աշխարհով մեկ իբր ծրվել են. Նույնը այստեղ մեր իրական տարածությունների մի մասը մեզ կվերադարձվի և մենք կմնանք մեր տարածությունում, Հայաստան կոչված տարածությունում, այսօրվա մի քիչ ավելի մեծ, և կլինեն խայց, Հայաստանը կլինի խայց անգլիացիների համար, որպեսի մոտակա երկրներին հայերի միջոցով, ինչպես հիմա Պուտինի և Էրդողանի նպատակները Նիկոլն է կատարում, անգլիացիների նպատակները կատարեն նրանք, իբր օրինակ Իրանն է հարձակվել կամ երկու իրանցի տերորիստ են բռնել, դրա պատճառով ինչպես Սադամի վրա հյուսեցին այդպիսի բաներ, Իրանի վրա հարձակվելու և այլնի համար. Միևնույն ժամանակ, ինչպես նշել եմ, հայերը այլևս չեն կարող ոչինչ կատարել, հասնել անգլոսաքսերին, դրա համար արդեն նշանակություն չունենք մենք, որպեսի բարձր հսկողության տակ լինի Հայաստանը. Դա է ամբողջ պատճառը, և
Այսօր ոչ թե Նիկոլը կամ ինչ-որ մեկը առաքելություն է կատարում, այլ հենց անգլոսաքսերը այս տականքի և մյուսներին ստիպում են և մեկ հեռախոսազանգով և Էրդողան և Ալիև և Պուտինին լրացնում Հայաստանի հարցով. Ինչ է հարկավոր Պուտլերին և թուրքերին Հայաստանով միջանցքը, դա ոչ թե միջանցք են ցանկանում ստեղծել, այլ հասկանում են, որ եվրոպական մասից Ռուսաստանին և Թուրքիային պետք է սեղմեն դեպի արևելք, և դրա համար, որպեսզի եթե երկուսին էլ սեղմեն, Հայաստանը լինի տարանցիկ մաս, որպեսզի միավորված ուժերով պայքարեն, միևնույն ժամանակ նաև դրա համար, որ երրորդ համաշխարհայինի պիկի ժամանակ հնարավոր է ագրեսորի կարգավիճակից Պուտինին նաև օգնության հասնի Պակիստանը, Թուրքիան, դա է պատճառը, որպեսզի դրա համար Հայաստանը գտնվում է ռուսների կանտրոլի տակ, բայց այդ ամենը մեկ գիշերվա մեջ անգլացիները կվերացնեն։ Սա ոչ թե ես խոսում եմ նրա համար, որպեսզի հանգիստ նստեք և ուրախացեք, հիմա էլ նրանք են գալու ձեզ փրկելու, երկիրը կոչում է երկիր, որը ունի գիտնականներ, գիտատեխնիկական, ինժեներական աշխատողներ, որոնք երկիրը կառուցում են, և ունի հմուտ մասնագետներ, կառավարիչներ, որոնք այդ ամենը կառավարում են։ Իսկ Հայաստանը ոչինչ չունի, Հայաստանը ավելի ամենացածր իրավիճակում է գտնվում աշխարհում, դրանից ցածր իրավիճակ երբեք, նույնիսկ 1915 թվականներին հայազգը երբեք չի ունեցել։ Եվ այստեղ ուզում եմ նաև նշել, թե Նարեշկինը և թե ով, եթե կամ այդ Լավրով կոչվածը Ռուսաստանից գալիս են, և սրանք իբր բանակցություններ են ունենում, սրանց միակ բանակցությունները նաև, որ բավոր հայերը մեզ ոչնչացնեն, եթե այս էլ ձեզ տանք, այս էլ ձեզ տանք, կամ կախնի բերեք տանք ամեն ինչը, որպեսզի մենք հասցնենք նույնպես փախչել։ Պետք է լավ հասկանալ և սա մեկն միշտ ըմբռնել, եթե մեկ անգամ արդեն Նիկոլը ծախվել է կամ Ռոբերտ Սերժ կամ Լևոնը ծախվել է դեռ իր ուսանողական տարիներին, ինչպես իր հայը ԿԳԲ-ի լրտես է ստորագրել, և ինչպես նշել եմ, նրանց գեներում լրիվ հայկական ոչինչ չկա ոչ մեկի, և դրա համար նրանք պետք է կատարեն, և աբիջնիկ լինելով հայերից, այդ բառը շատ լավ է օգտագործվում և շատ տեղին է, միշտ կատարեն հակահայկական քայլեր, և դրա համար թե սրանք հեռուստացույցով ինչ են ցուցադրում, այսպես թե այնպես, եթե Նիկոլին չեք կարողանում, ապա այս սրիկաների ցանկացածին կարող էր ցանկացած պահի տանել և ոչնչացնել։ Եվ այստեղ նաև, երբ որ բարձացավ իբր մի ամերիկացի, այդտեղ էլ դոգը ելույթ ունեցավ, ինչ-որ մի ամերիկացի հայ ցանկացել է Հայաստանում Քրիստոսի արձանը, ինչպես Բրազիլիայում է տեղադրված, և դոդը գողացել է այդ արձանի ծրագիրը, և ինքը իր անունով է այդ ամենը կատարում, և հենց այստեղ է թաքնված երկարատև մանիպուլյացիայի գաղտնիքը, և չհասկացաք նաև մի քանի ֆիլմում նշեցի նաև այս դոտ կոչված տականքի մասին, որը մարդ կոչվելու իրավունք էլ չունի, ինչպես նաև այս տականքները, այստեղ հարցը նա էր,
ոչ թե արձանն է այստեղ կարևոր, այդ արձանը կարող է միայն փորեն, ոչնչացնեն այդտեղի հարստությունները պատմական, որից հետո հնարավոր է ոչինչը չկառուցեն, այսինքն սա արվում է այն նպատակով, որպեսզի Հայաստանից վերացվի ցանկացած պատմական փաստ, եթե գտնվի մի բարի հայ գիտնական, որը ապացուցի, որ հայերը 10,000, 20,000 տարի առաջ են այստեղ եղել և Շամիրամը ոչ մի կապ չունի ասորիների հետ, կամ այդ կառույցները ինչպես է կառուցվել, ովքեր են հեղինակները, և այլն, այդ ամենի հետքերը վերացնելու պատճառն է, որպեսի դառնա, որ այդ ամեն տեղ ադրբեջանցիները ապրել են, իսկ հայերը եկով են կամ նման այլ քայլեր։ Սա հենց սրա շախմատային քայլն է, որ այս տականքը իբր ցանկանում է Հայաստանում այդ ամենը անել, Արցախյան 44 օրվա պատերազմի ժամանակ իբր Նիկոլա Փակը չկարողացավ օգնել, հիմա էլ Հայաստանում իբր այս ձևով է օգնում, դրա համար ավելի հեշտ է սրա նման տականքին կամ նրա լակոտներից մեկին կողանալ և սրան ստիպել, որ ամեն ինչ, թե պետք կարող է նաև չասի իր կաշին ավելի թանկ լինի, քանի որ սրիկա է, քան լակոտների կաշին։ Եվ ցանկացած նման խաղում մեկ մտածի, որ Տոդը ինչ-որ 4 թե 5 եկեղեցի է կառուցել, դա բոլորը ԼՏՊ-ի հրահանգներն է, որպեսզի հայերին որքան հնարավոր է տարբեր ձևով ստրգության տանել, այլ ոչ թե զենք, նորագույն տեխնիկա, աշխատատեղ և այլը, որպեսի հայերը վերադառնան և հայրենիք կառուցեն։ Այժմ Ուկրաինայի մասին, երբ որ նշում էի, նորից հարց է եղել, տեսնում եք, ուկրաինացիները արդեն հաղթում են, ուկրաինացիները չեն հաղթում, այս ջլատիչ, սա կոչում է ջլատել, ինչպես առուծը կամ բորենիները բռնում են մի հզոր մեծ կատնած խոտակեր կենթանու, որը ուժեղ լինելով ծնկի չի գալիս երկար ժամանակ ճիրաններով և ատամներով, ժանիքներով պահում են մինչև սատկի, այստեղ էլ նույն իրավիճակն է, իբր արդեն ուկրաինացիները հարձակում են և վերցնում են իրենց տարածությունները, բայց այստեղ ցորենի պաշարների ոչնչացումն է, Ուկրաինայի տեխնոլոգիայի, Ուկրաինայի մարդականակի ոչնչացնում է, որը կատարում են Զելենսկին և Պուտինը փայլուն ձևով, այստեղ այլ մոտիվացիա կամ այլ պատասխան գտնել, թե այս պատերազմի նպատակը որն է, ուրիշ նպատակ չկա, և ինչի այս պահերից սկսած ես սկսեցի քիչ խոսել, և շատ են խոսում տարբեր թե անգլիացի, թե ռուս, թե ուկրաինացի, թե հայ, այդ քաղաքագետներ, ժուրնալիստներ, քանի որ դա նրանց աշխատանքի, աշխատավարձի և օգուտների աղբյուրն է, դրա համար այսօր այսպես, վաղ այնպես սկսեցին խոսել, բայց հիմնականը ինչ կատարվում է, ոչնչացնել Ուկրաինայի արդյունաբերական հզորությունները, Ուկրաինայի գյուղատնտեսությունը, նույնպես որպեսի երրորդ երկրներ կամ որտեղ ուղարկում է Ուկրաինան ծորենը, այնտեղ նույնպես լինի մարդականակի կրճատում, ինչպես նաև հետագայում Ուկրաինան չլինի կոնկուրենտ և չունենա այնպիսի հզորություններ, որ իրեն զգան նույնպես իշխանիկ աշխարհում, այն ամենը, ում ինչ պետք է հրահանգվի, կատարվի, կատարվում է և ներսից, և դրսից, դրա համար Նիկոլ, Զելենսկի և այլն
դրանք մի կողմում դրված են ներսից ոչնչացնելու, Պուտինը դրված է դրսից ոչնչացնելու համար։ Եվ այսպիսով անցնենք այս հարցերին և ոչ վերջացնենք։ Հայերի կառավարության ժամանակ դրամ եղել է, թե չէ հարցրել են։ Հայերի կառավարության ժամանակ եղել է փոխանակություն տարբեր գյուղատնտեսական ապրանքները այլ ապրանքների հետ, և սահմանված է եղել չափաբաժին, թե որքան պետք է փոխանակվի ինչը որի հետ, և հայերի կառավարության ժամանակ ոսկի կամ արծաթ, այդպիսի դրամներ հայերը երբեք չեն օգտագործել, օգտագործելու համար օգտագործվել են նաև որպես միավորներ, օրինակի համար պղնձից ծուլվել են չափաբաժիններ, որ այդ չափաբաժինը տրվել է, որ այսքան վերցրել ես, պետք է և կարծես կվիտանցիայի ձևով կարելի ասել, և վերադարձրել է այլ նյութ դրա փոխարեն, օրինակի համար վերցրել է 10 կիլոգրամ միս, դրա փոխարեն տվել է այդ պղնձը, ոչ թե դրամը, այլ կվիտանցիան, որից հետո դրանից պետք է պահանջեն, իսկ ինչի հետ չես վերադարձել, չես փակել քո հաշիվները այդ մարդու հետ, և դրանից հետո նա այդ մարդուն տալով օրինակի համար ինչ-որ մետաղե կամ կավե մի սափոր, փոխանակությունը տեղի ունեցել, հետ է վերցրել, որ ինքը լրիվ մաքուր է մյուսների հանդեպ։ ԱՄՆ-ի առավելությունը աշխարից, եթե մենք այստեղ նշել են ԱՄՆ և անգլոսաքսերին եթե նշենք, առավելությունը արդեն տարբեր ամենազարգացած երկրներից առաջ է 50-ից 100 տարի, իսկ ամբողջ, եթե մենք վերցնենք մեզնից, արդեն առաջ են 500 տարուց ավելի։ Նույնը ձեր տված հարցի համար, Ռուսաստանից անգլոսաքսերը առաջ են 150 տարի, եթե ոչ ավելի։ Դրա համար առանց նրանց աշխարը այս իրավիճակից կանցնի 1980-ական թվականների, եթե նրանք փակեն, ինչպես ասում են, շնչառությունը, ինչպես Ռուսաստանի, այնպես էլ ցանկացած երկրի համար, քանի որ այդ ամենը, նորագույն տեխնիկաները և այդ ամենը միկրո աշխարը նրանք են տրամադրում, նրանց սկողության տակը և նրանց սեփականությունն է։ Այստեղ նաև նշեմ մեկ փաստ, որին մասնակցել է կիսահայ երիտասարդ 36 տարեկան հասակում, երկու ամերիկացիներ, նրանց նորագույն ծրագիրը, որը նույնպես արհեստական ինտելեկտի հետ աշխատող և լավագույն ինժիներական լուծումներ ստացող ծրագիրն է MSK, այդ ծրագրի միջոցով 38 ժամվա ընթացքում երկու երիտասարդ էկրանների մոտ աշխատելով ստեղծել են մի նոր, ձեր ասելով տիրեկասում, ֆուրեկասում, այդպիսի ծանրակարճ մեքենա, միայն առանց կծորդի, և որը այսօրվա մեքենաների նկատմամբ ունի առավելություն, հարցը նա է, որ այդքան ժամանակ ստեղծվել է ինժիներական լավագույն լուծումները, որից հետո 17 օրվա ընթացքում լրիվ արդեն պատրաստ մեքենան կարող է սերիայի անցնել։
Այսինքն նրանք աշխարից առաջ են շատ-շատ անգամ, իսկ հայերիցս առաջ են արդեն կես հազարամյակ անգամ։ Դրա համար, եթե 80-ական թվականներին Բրեժնևը և այլն գնում էին հակառակ ուղությամբ, ինչպես Նիկոլին ասում են, այս փրկի Նիկոլը գնում է իբր ինչ-որ բան փրկելու, սա տալիս է գործայլ չտանք, նույնը կատարվել է այն ժամանակ։ Հանածոները ամբողջ աշխարհի ցանկացած մարդու հարստությունն է, և Հայաստանի հանածոները ոչ թե կամ այդ տարածությունները Դոդի Գագոյինն է ինչպես նշում են, և դրա կես մետրից ներքև գտնվողները թե հանածո, թե պատմական հուշարձանները, այդ ամենը հայ ազգի սեփականությունը, և ոչ մի Դոդիկ իրավունք չունի այդտեղ տրակտորներ գցի քանդի, ոչնչացնելու այդ ամենը, իբր կատարում է Քրիստոսի արձանի կառուցում։ Հայաստանի ճակատագիրը կախված է, թե հիվանդը ցանկանում է փրկվել, թե չէ, և միևնույն ժամանակ կախված է աշխարհի այսօրվա իրավիճակից, բայց եթե հիվանդը չի ցանկանում փրկվել, Հայաստանին կարող են միացնել Վրաստանին, կարող են անվանել հյուսիսային կամ ասորիներ, կամ այլ ազգեր, ինչ-որ անուն կպցնել, հայերին ոչնչացնել, քանի որ հիվանդը չի ցանկանում ինքը փրկվել։ Դրա համար այսօրվա Հայաստանում գտնվողները և այն բոլորը, ովքեր ժամանակին հեռացել են, Հայաստանի ճակատագիրը պետք է հուզի բոլորին, որ տեսնել ենտեղ առողջ մարդ կա, նրանց փրկեն, թե դա տան մեկ ուրիշի, ահա թե ինչն է պատճառը։ Դրա համար նաև, երբ որ մետն ինչ-որ ժամանակ հետո ելույթ եմ ունենում, պատճառը ոչ թե նա է, որ ինչ-որ փորձում եմ նույն հարցը կրկնել հազար անգամ, ոչ, այլ նրա համար, որ հասկանակ, որ եթե հիվանդը չի ցանկանում ապրել, ապա հիվանդի փոխարեն այդ մահճակալին կարող են բերել մեկ այլ ազնվորության և հիվանդին թաղել ընմիշտ։ Եվ պետք է սա հասկանալ նաև, որ բացի երկիր մոլորակը, չկա այլտեղ ապրելու հնարավորություն, և ամեն մի տեսակ փորձում է իրեն համար իր տարածությունը ունենալ, որ դա իր տեսակի տարածություններն է, թե կենդանիներ, թե մարդիկ։ Դրա համար մարդու կյանքը արժեք չունի, եթե չի պայքարում իր տեսակի, իր հողի, որը դա իր տարածքն է։ Դրա համար Բևեռի մասին, Բևեռը ճիշտ է անթատ կրկնվում է, և նույն նոտաների տակ է, բայց չունի մեծ աջակցություն հայերից, այստեղ կամ վախն է, կամ անտարբերությունն է հայերի, որ չեն ցանկանում միանալ։ Եվ ինձ հարց է տրվել, Բևեռին կմիանայիք, թե ոչ, ես ոչ բևեռական եմ, ոչ բևեռական, բայց Բևեռի միակ հարցը, մեր ազնագրի հարցը, եթե նրանց պետք է ցանկացած պահի, ցանկացած ձևով, մինչև վերջին շունչս կարող եմ նրանց օգտակար լինել, բայց ոչ թե նրա համար, որ այսօր էլ սրանք են տապալվելու, նոր ուժ է գալու, ոչ, քանի որ ազգի պատվի համար դրանք եղել են մեր հողերը, և փաստաթուղթը ունենք, և անգլոսաքսերն էլ դա հաստատում են, որ դա մեր է, պետք է մենք, եթե չենք էլ վերցնում, փաստաթուղթը ունենանք, որ դա մերն է, մեզնից կողացված է, դա մեր սեփականությունն է հանդիսանում։
Սա պատվի հարց է, բևեռի բարձասած հարց է, իսկ այն հայերը, որոնք պատիվ ունեն, պետք է միանան, այն հայերը, որոնք կասկածամիտ են կամ լոդեր են, ինչպես ասում են, դա նրանց հարցն է, կանեն թե չեն անի, դրա համար հայերի անտարբերությունը իրենց ունեցածի երկրի նկատմամբ շատ ցածր մակարդակի վրա է, նույնիսկ ամենատականք ազգերը, ցեղերը և ամենավատ կենդանիները այդ հատկությունը չունեն, որը ունեն հայերը։ Եվ ինչպես նշեցի, այս հատկությունը հայերի մեջ մտցրեց Լևոնը և դա հարատևեց, և Լևոնը օդի չվերցրեց, քանի որ ինչպես եթե հայերի կառավարության մասին ընդհանրապես շատ աղոտ պատկերացում ունեք, որը միշտ ներկայացնում եմ, ապա եթե վերցնեք Հռոմի կառավարությունը, նույն բանն է տեղի ունեցել, ճիշտ է Հռոմը դա նրանց ստիպողաբար, իսկ հայերը մի բան տվել են, մի բան վերցել են այդտեղից, օրինակի համար բրինձը Չինաստանից բերելու համար նրանց սովորեցել են այլ բաներ, և այդ բրինձը բերվել է ինչ-որ կառավարիչներ և այլն, և մտածել է, որ հանգիստ ծաղկյանքում պետք է ապրեն, և պայքար չկա, և դրա համար նույն անտարբերությունը, որը գենի մեջ եղել է, Լևոնը դա խորացրեց, և այսօր հայաստանցիները անտարբերության մեջ են, ինչպես նաև ոչ միայն անտարբերության մեջ են, այլև հայերի մեծ մասից 30,000 ոստիկաններ միայն 2.5 միլիոնին հսկելու համար, դա բավականին թիվ է, և հենց մեղավորը նաև այդ ոստիկանություն գնացող $200 ծառայող տականքներն են, և Լևոն և այլն այդ տականքների լոգիկան, այդ տականքները լոգիկա ընդհանրապես չունեն, տականքների լոգիկան ունեն, որպեսի իրենց ոչնչացնող մեխանիզմը ոչնչանա իրենց տերերի կամ իրենց միջոցով, որպեսի իրենք մնան, և այդ լոգիկայի հիման վրա նրանք Հայաստանը ոչնչացեցին, քանի որ հայազգը, նրանք հայազգին են ոչնչացնում, իսկ մտածելով, որ հայազգը իրենց կարող է ոչնչացնել, արագ տեմպերով այս 30 տարվա ընթացքում նրանք հայազգին ոչնչացեցին, և աշխարհով մեկ, և Հայաստանում, որպեսզի չկարողանան իրենց ոչնչացնել, տականքները այլ լոգիկա չունեն, դրա համար միավորվել կամ թեկուս անհատ պայքարել այդ տականքների դեմ, նրանց ոչնչացնելով կտրում է կապը մյուսների հետ, և վախը նրանց մեջ ամենամեծն է, կան նորմալ մարդում մեջ, և այսօրվա Հայաստանը նման է բերանին, ինչպես ասում են, բամբակով ջուր կաթասնող հիվանդի, որը մավան աստիճանի մեջ, և մեկ փորձի սրանից հետո մտածել, որ միգուցե սա լավն է, սա վատն է, և միշտ պետք է մարդը թեկուս իր ամենամտերիմների հանդեպ ունենա սառը դատողություն և ճշմարտություն, եթե ճշմարտությունը նա է, որ դա սրիկա է, այսինքն պետք է գնդակահարվի, եթե ճշմարտությունը նա է, որ դա տականք է կամ դա հիմար է, պետք է արտահայտվի, որ սա հիմար է, և մեկ փորձի դուր գալ ինչ-որ մեկի, որը քո ապագա սերնդի վրա կարող է ազդել ձեր կատարած մի սխալի պատճառով։ Այսքանը, և նորությունները ես այլևս չցանկացա ասել անգլոսաքսերից ունեցած, որպեսի ձեր գլխի տակ փափուկ բարձ չդնեմ կամ
չսկսեք վախենալ և փախչել Հայաստանից։ Դրա համար ներսի որդերին ոչնչացրեք, որպիսի դուրսը ձեզ ընդունի նորմալ ազգի նման, այլ ոչինչ չկա ասելու։